Եվրոպան COVID-19-ի էպիկենտրոնում է։ Մարտ ցամաքում COVID-ի դեպքերը կրկին մոտենում են ռեկորդային ցուցանիշի։ Անցած շաբաթ Խորվաթիայում, Սլովենիայում, Սլովակիայում և Գերմանիայում վարակվածության մաքսիմալ ցուցանիշը գրանցվել։ Գերմանիայի իշխանությունը իրավիճակը կառավարելու միագ ելքը համարում է վերապատվաստումը։ Վերապատվաստումը կարևոր գործընթաց է։ Երկրորդ դեղաչափը ստանալուց հետո արդեն անցել է 6 ամիս եւ ավելի։ Հանրային իմունիտետի համար բուստերային պատվաստումն անհրաժեշտություն է։ Մեկ շաբաթում Եվրոպայում հոսպիտալացման դեպքերը կրկնակի ավելացել են։ Առողջապահության համաշխարային կազմակերպության տվյալով COVID-ը հատկապես արագ է տարածվում տարեցների շրջանում։ Մահվան դեպքերի 75% -ը 65 եւ բարձր տարիքի մարդիկ են։ Ըստ առողջապահության համաշխարային կազմակերպության եվրոպական տարածաշրջանի տնօրեն Հանս Գլյուգեի՝ վարակվածների թվ կտրուկացի պատճառը ճամանավահագումների թուլացումն ու պատվաստումային ցածր մակարդակն է այս պահին ամբողջությամբ պատվաստված է եվրոպացիների 47% դոքոսը. Եթե կូវիդը շարունակի այս տեմպերով տարածվել, ապա հաջորդ 1 տարվա փետրվարի մեկին եվրոպայում ու կենտրոնական ասիայում կունենանք ես կես միլիոն մահվան դեպք Միացյալ Թագավորությունում ամեն օր հաստատվում է կូវիդի 40000 դեպք։ Ըստ Մեծ Բրիտանիայի կառավարության խորհրդականի, երկրնի սпасվում են մի քանի ցաներ ամիսներ ևս, թեև շատերը հավատում են, որ համավարակն անցյալում է։ Այդուհանդերձ Մեծ Բրիտանիայի կառավարությունը մտադիր չէ նոր սահմանափակումներ մտցնել հատկապես Սուրբ Ծննդյան օներին։ Ռումինիայում մահճակալները չեն բավականացնում մարտիկ օրեր շարունակ իշերում են ավտոմեքենաներում, ոչ թե հիվանդանոցները կարողանան ընդունել իրենց։ Ծաներ հիվանդներին բուժման համար ստիպված տեղափոխում են հարևան երկրներ՝ Հունգարիա, Լեհաստան և Ավստրիա։ Տեղական առողջապահական համակարգը դեր ցնրաբեռնված է։ COVID-ի բռնկումը նաև Նիդերլանդներում, որտեղ վերականգնվում են նախկինում շեղարկված սահմանափակումները։ Հնարավոր է, որ հասարակական վայրերում դիմակ կրելն ու պատվաստված լինելու մասին տեղեկանք ունենալը դառնա պարտադիր։ Անի Սողոյան, Ժամլարատվական։